Լեռնային Ղարաբաղի դեմ Ադրբեջանի զինված ուժերի լայնածավալ հրազմական գործողությունների 1-ը ավելի քան 4 ժամ անց Բաքուն հայտարարում է մտتهي նպատակները իր գործմանը Հիմնական խնդիրները մոտ են ավարտին։ Մեր կողմից ավելի վաղ տեղորոշված ռազմական թիրախներն արդեն վնասազերծված են։ Հաջորդիվ ինչպես նախատեսվել է, գործողությունները կշορնակվեն նպատակային ավելի սահմանափակ ծավալով։ Այս մասին Թուրքական TRT հեռուստաընկերության հետ զրույցում հայտարարել է Ադրբեջանի նախագահի Օկնակ ան Հիքմետ ហាջիևը։ Ադրբեջանցի պաշտոնյա Պանդելը լեռնային Ղարաբաղի իշխանություններիա պետք է ինքնալուծ արվեն եւ զինաթափվեն։ Սաբակվի բազմաթիվ պահանջների Ձեր Թամանի 2-սն են, որոնց ուղեկցությամբ Ադրբեջանն այսօր, ինչպես հայտարել է, հակահաբեկչական գործողություններ է սկսել Լեռնային Ղարաբաղում։ Նպատակը, ինչպես Ադրբեջանի ռազմական գերատեսչությունն է հայտարել, այཐվում Ադրբեջանի հանրապետության ճամանադրական կարգ վերականգնելն է։ Ղարաբաղի տնտեսական տարածաշրջանում լայնացավ սադրանքների ճնշելու հայկական զինված ուժերի զինաթափումն ու մեր տարածքներից դուրսբերումը ռազմական ենթակառուցվածքները ճեզոքացնելու մեր զինվորականների անվտանգությունն ապահովելու ինչպես նա Ադրբեջանի Հանրապետության ցամանադրական կարգ վերականգնելու նպատակով տարածաշրջանում սկսվել են տեղական բնույթի հակահաբեկչական միջոցառումներ։ Հայտարել է Ադրբեջանի Պաշտանութիան նախարությունը, որը զինված հարձակումից ժամեր առաջ Արցախի բանակին մեղադրել է Բաքվի վերահսկողության տակ գտնվող տարածքերում ականներ տեղադրելու համար, որի հետևանքով ինչպես ցնդել է այսօր Ադրբեջանի 6 քաղաքացի է զոհվել։ Ստեփանակերտը հերքել է մեղադրանքները, հայտարելով, որ այ Պանդումները որևէ աղեր չունեն իրականության հետ։ Իրականության հետ Հերկումից Ջամերանց Ադրբեջանական կողմազդարեց Ղարաբաղում ոկալ բնույթի հակահաբեկչական գործողության մեծնարկի մասին, շտապելով ընդգծել, որ ռազմական պլանների մասին տեղեկացրել են ինչպես ռուս խաղապահների հրամանատարությունը, այնպես էլ Աղդամում տեղակայված թուրք-ռուսական դիտորդական կենտրոնի ղեկավարությունը։ Բացի այդ, ինչպես հավաստիացրել է Գերճշգրիտ սպառազինության ղիրարման թիրախավորումը բացառապես Լեռնային Ղարաբաղում գտնվող ռազմական օբյեկտներ, քրակակետեր։ Կողմերի մարտկային զոհերի մասին այսպահի դրությամբ վերջնական ու ճշգրիտ տվյալներ չկան։ Բաքուն հայտնում է Շուշի քաղաքում հայկական կողմի գնդակոծության հետևանքով մեկ քաղաքացիական զոհի, Ստեփան Ակերտի, երկու զոհի եւ ավելի քան երկու տասնյակ վիրավորների մասին, այդ թվում բազմաթիվ երեխաներ։ Ստեփան Ակերտից ռմբակոծությունների, հրետակոծության մասին հազանգերի ֆոնին պաշտոնական Բաքուն հայտարարություն է տարածել, թե պատรัสտ է մարտահարսիրական միջancs կտրամադրել բնակ ցյցյան տարհանումն ապահովելու նպատակով առաջարկելով լաչինի եւ ալջանապարներ կանանց երեխաներին տարեցներին ինչպես նաեւ հաշմանդամություն ունեցող անձանց եւ հիվանդներին կտրամադրելու անրաժեշտ բուժօգնություն, խմելու ջուր եւ սնունդ հայտարել ադրբեջանական կողմavorն ավելի քան 9 ամիս է փակե պահում լաչինի ճանապարհը, որի հետևանքով արցախի բնակչությունը ամիսներ շարունակ գտնվում է ծանր հումանիտար ճգնաժամի մեջ, զրկված լինելով բոլոր տեսակի մտակառումներից, ներայն ղարաբա ույդամ ռազմական գործողությունների ֆոնին սակայն Ալիևի վարչակազմը Ղարաբաղի բնակչությանը վստահեցնում է պատրաստ է ապահովել վտանգի գոտուց բնակչության տարհանումը։ Ադրբեջանն առանց այդ շփհատներին մեծakanak զորք եւ զինտեխնիկա երկուտակել Հայաստանի հետ սահմանին, ինչպես նաեւ առանց այդ տարվա դեկտեմբերից աշարման մեջ գտնվող Լեռնային Ղարաբաղի շուրջ ոչ միայն ռազմական գործողությունների մեկնարկը, 3, ինչպես Ստեփանակերտին, այնտեղ էլ Երևանին մի շարք պահանջներ է ներկայացրել, որոնց թվումներ Հայաստանի կողմից ռազմական ներուժը չմեծացնելը Արցախի պետական կառույցները լուծարելը ադրբեջանցի պաշտոնյաներն այս մասին խոսել են Բաքվում հավատարմագրված օտարերկրյա դիվանագետների եւ ռազմական կցորդների հետ հանդիպմանը որը կայացել է ադրբեջանի դիվանագի դիվանագիտական ղերտայեցչությունում Հայաստանից պահանջում են դադարեցնել մեծացնել ռազմական ներուժը ձեռնպահ մնալ ռևանշիստական ծրագրերից խախտել եւ կասկածի տակ չդնել